այսօր պիտի խոսենք քաղաքապարների եւ ռազմավարության մասին եւ ինչու ենք այս թեման ընտրել հենց այսօր այսօրվա մեր միջոցառման ընթացքում եւ որ խոսում ենք entrepreneurship-ի մասին որով է դեվ նոր անայդ ընդ Silicon Valley-ն եթե նայում ենք Silicon Valley-ում ոսկի օրենքը որ երբ որ venture capitalists-ներ այսինքն այն մարդիկ որ ուզում են ներդրումներ անեն նորա ստեղծ ընկերությունների մեջ իրենք ունեն երկու հիմնական գործոն Առաջին գործոնը թիմն է եւ երկրորդը քաղաքապարն է։ Եվ դուրս է գալիս, որ ընդհանրապես այդ երկու գործոններից ավելի շատ կշիրեն դնում թիմի վրա։ Որտեւ ասում են, որ եթե լավ թիմ չկա, շատ դժվար է քաղաքապարը իրականացնելը։ Բայց ես այսօր նաեւ ուզում եմ մյուս կողմ, այդ բանացեւի մյուս կողմի մասին էլ խոսեմ։ Այսինքն, նույնիսկ եթե ունենք աշխարհի լավագույն թիմը, եթե քաղաքապարը լավ չի, Եթե լավ շուկա չկա, եթե պահանջ, ասենք, չի համապատասխանում շուկայի պահանջներին, նույնիսկ լավագույն թիմը դժվարություն կունենա այդ քաղաքապարը իրականացնել եւ հաջողվին։ Ուրեմն եկեք սկսենք նախ եւ առաջ բաներով, ինչ սահմանումներով։ Ուրեմն ես վերցրել եմ անգլերենից սահմանումը քաղաքապար բանի մասին, քաղաքապար բարի մասին։ Որ ասում է, որ քաղաքապարը միտքն է կամ առաջարկությունը, որ ուղում է թեպի հնարավոր միջոցառումների, այսինքն քայլերի ուղություն։ Ինչն է հետաքրական, սա իմ համար հնարավոր բառն է, այսինքն հաստատ բան չի, քաղաքապարը ինչ որ օթի մեջ բան է, որ պետք է իրականացվի։ Ուրեմն երբ որ արդեն անցնում ենք ռազմավարության բառին, արդեն անցնում ենք ինչպես կարող ենք այդ քաղաքապարը իրականացնել ավելի ճիշտ ծավի, ուրեմն գործողություններու մի պլան, որ տանում է թեպի նվաճում, որ օգնում է որ նվաճես ինչ որ նպատակ որ ունես։ Այսինքն քաղաքապարը ինքը օթի մեջ այսպես ասած միտք է, բայց դա իրականացնելու համար պետք է պլան։ Եվ հայերեն բառը ռազմավարությունը շատ հետաքրական է, որտեղ ռազմական, ասենք, արմատ ունի եւ շատ անգամ ռազմավարություն բառը strategy բառը օգտագործվում է հենց ռազմական գործողություններու բացատրելու համար։ Եվ ինչն է կարևոր, ասենք, ռազմական քաղաքապարը ստներ արել, այն է, որ երբ որ դու քաղաքապար ունես, որ պիտի իրականացնես, շատ հավանական է, որ դու պիտի ունենաս մրցակիցներ։ Եվ ուրեմն մտնում ես ինչ որ ցևի ռազմավարական գործերի մեջ, որ քոնը ավելի հաջող լինի, որ դու հասնես քունը վաճումին, քու նախադեսված վաճումին ավելի արագ կամ ավելի հաջող ցևի, քան թե քու մրցակիցները։ Լավ, հիմա վերադառնանք քաղաքապարների շարքերին։ Մենք քաղաքապարներու քանակը սահման է, այսինքն ինչքան կան մարդիկ, որ մտածում են ինչով կարող են սպավել, այդ չափով քաղաքապարներ կան։ Բայց երբ որ խոսում ենք այն քաղաքապարներու մասին, որ արդեն դանում են մեզ դեպի ռազմավարություն եւ այս կոնտեքստում, այսինքն քաղաքապար, որ կարող է լինի ինչ որ մի նորաստեղծ բիզնեսի հիմք, ուզում եմ դասակարգեմ 3 տարբեր կատեգորիաների մեջ։ Առաջինը, որ ամենահեշտն է, որ գրգնել այն հաճող քաղաքապարը, որ շուկայում կա։ Որտեվ դա քեզ ինչու է դա, ասենք, շատ հնարավոր, այդպես ասած, ճանապարհ, որտեվ գիտեք, որ ուրիշ մեկը սպավել է հենց այդ գործով եւ ինչ որ հաճողությունի հասել է։ Դա ամենահեշտ տարբերակն է։ Բայց դեռ կարևոր մի հատ բառ եմ ավելացրել, ոչ թե մինակ ուղակի կրկնել կամ գրգնորիկնակը ստեղծել, բայց ինչ որ ձևով պետք է բարելավել, ինչ որ պետք է փոխել, որ քոնը ավելի կրավիչ լինի, կվերադառնաք այդ քաղաքապարին։ Երկրորդը լրացնել, լրացում բառն եմ օգտագործում անգլերեն, այսինքն գա ինչ որ մի տաշտ կամ ինչ որ մի շուկա կամ ինչ որ մի շարք ապրանքներ կամ ծառայություններ եւ նրա հարակից, նրա կողքից ինչ որ մի բամբից ստեղծես, որ գիտես, որ կա հիմնական շուկան եւ քու քաղաքապարը կամ քու ծառայությունը արդեն օգտվում է այդ շուկայից, բայց ինչ որ նորություն է մտցնում։ Իսկ երրորդը, որ ամենադժվարն է, բայց կարող են լինի ամեն կարող է բերի ամենամեծ հաջողությունը, դա ընդհանրապես նոր բան ստեղծել, նոր քաղաքապար, նոր շուկա, նոր ծառայություն։ Ուրեմն կա ինչ որ մի բիզնես, որ տեսնում եք, որ հաջող է, դուք էլ ուզում եք նույնը անել։ Հաջախորդին ինչով է տարբեր ցախ կոմի այդ գլորակը, որ ասենք բիզնեսի քաղաքապարն է, աճ կոմից։ Ոչ մի բանով, չէ՞։ Եվ եթե մենք նայենք Երևանում, օրինակ իմար Հայաստանում ինչ տեսակ այլ քաղաքապարներ կա, ասենք բիզնեսներ կան, ենթադրենք ավտոմեքենայի լվացման կետեր։
կամ շաուրմա անոց։ Տարբերություն չի գա հիմնականում, չէ՞, կարող եք ասել, որ մեկին ավելի համով է կամ ավելի արագ են անում, բայց հիմնականում նույն բանն է։ Ինչպես պիտի հաջողվես կամ ինչպես պիտի տարբերես քո քաղաքը այս նմանատիպ դաշտի մեջ։ Դե բնականաբար ինչ որ ձևով պիտի փորձես տարբերվել մյուսներին։ Ուրեմն եկեք խոսենք ինչով են ընդհանրապես բիզնեսները կամ քաղաքները տարբերվում մեկը մյուսից, հատկապես ասենք բիզնեսի բնակավայրում։ Ամենահաջողությամբ դա կլինի քնային քաղաքականությունը։ Ես պիտի փորձեմ ավելի էժան լինել, քան թե այսօրվա շուկայում գտնվող ծառայությունին, որ ավելի շատ մարդ գրավեմ իմ մոտ։ Կարող է դա կարճաժամկետվա ընթացքում հաջողվի, բայց երկարատև ժամկետում արդեն բերում է քնային պատերազմի, որ վերջում սպառողը կհաղթի, բայց ոչ մի, ասենք այդ շուկայում գտնվող բաներ մրցակիցներից։ Երկրորդը գլնի ուղակի վորակ։ Չէ, ես չեմ ուզում զիջեմ գնով, բայց ես ինձ պիտի տարբերեմ վորակով, կամ նույնիսկ ես ավելորդ քայլը պիտի առնեմ, որ իմ վորակը այնքան բարձր պիտի տրամադրեմ, մատուցեմ, որ ինձ թույլ կտա ավելի բարձր քին, ասենք, սահմանել այսինչ ծառայությունի համար։ Դա արդեն ավելի հաջող եւ երկարատև ռազմավարության ձև է եւ տարբերվելու ձև է։ Երրորդը տարբերակ, այսինքն ավելի շատ ընդրանի ունենալ։ Կարող է լինել, որ այս խանութում այդպեսի ապրանք են բերում, որ ուրիշները չեն բերում։ Սրանք հակառակը ասեմ, ես շատ հաճախ մեր մետրոն եմ նստում եւ բարեկամություն բանում, իհարկեսեն կայարանում ես դուրս եմ գալիս եւ այդ բարեկամության մետրոյի տակը, ինչպես գիտեք, ասենց կլոր տեղ կա, որ կողքի փոքր խանութներ են տնած։ Եվ երբ որ քայլում եմ եւ տեսնում եմ, քանի տարբեր փոքր խանութ նույն ապրանքներն են ծախում, այսինքն նույն այդ iPhone-ի case-երը կամ նույն ինչ գիտեմ շարֆերը եւ այլն, ինչով է մեկը միսի տարբերվում, ոչ մի բանով։ Ես չնասա չգիտեմ ինչպես են իրենք գոյատևում, ճիշտն ասած։ Երկրորդը շատ կարևոր, սպասարկման որակ։ Դայլացեվ, այսինքն կարող է նույն օրինակը վերցնեք այդ հայկական հրաշքի, կարող է մի երկու հատ գներեք բուտկա, որ կողքի որ նույն բանն են ասենք վաճառում, բայց մեկը ունի ժպտ երես, բարեհամբույր, աշխատող, որ պատրաստ ինչի ինչ եք ուզում տեսեք, եկեք փորձեք եւ այլն, միսը ուղղակի ասում եք ինը սա է ու վերցեք, եթե ուզում եք ամի վերցրեք։ Եթե վերաթանակ այդ լվացման կետերուն, կարող է ասենք ուղղակի տարբերես, որ ավելի մոտ ես քո հաջախորդին, բայց դա նշանակում է, որ սահմանափակ ինչ որ շուկա ունես, որտեվ մի 200 մետր այն կողմ, երբ որ նույն խանութը կամ ծառայությունը լինի, ինչպես պիտի ոչ մի բանով չես տարբերի եւ քո շուկան բավական փոքր կլինի։ Հիմա ենթադրենք, որ տարբերվում ես, բայց ինչ կլինի, եթե արդեն միստել էլ փորձեն ինչ որ ձևով տարբերվել։ Դու դեսում ես կոնկրետ օրինակներ չեմ բերում, ես ուղղակի քաղապարի մասին է խոսքը, որտեվ մարդիկ որ տեսնեն, որ եթե նույնը տրամադրելով չի կարողանան հաջողվել, պիտի փորձեմ ամեն մեկը միսից տարբերվել, բայց սա ուր է տանում։ Հետո քու տարբերվելը ինչով է տարբերվում այլ միս մարդկանցից։ Ուրեմն ուզում ասեմ, այս կրկնել քաղապարների շարքը շատ հեշտ է, ասենք, այդ ճանապարով այդ ճանապարհը սկսել, բայց շատ դժվար է գտնել այդ ճանապարհի վերջը, որտեղ է տանում։ Կար բարս Նոկիա հերախոս, չէ՞, տարիներ առաջ, դա միջի մայլ կար բնականաբար։ Հետո եկավ BlackBerry-ն եւ արդեն մցրեց այն քաղապարը, որ կարող ես միշտ, ասենք, հատկապես մարդիկ, որ բիզնեսով ես բաղում, email-ը միշտ հասանելի լինի առանց ինտերնետ ցանց ունենալու։ Հետո եկա Baron Jobs-ը եւ ասեց, գիտեք ինչ, ես ուզում եմ այս բանը, որ ամեն մարդ ունի, հերախոս իր կրպանը, լրիվ փոխեմ։ Բայց ինքը վերջը հերախոս է։ Եվ մեջը դրեց browser, եւ տարբեր խաղեր եւ այլն, ինչ եւ ստեղծեց նույն հերախոսը լրիվ ուրիշ ցեվի։ Եվ դա իսկականի ցեղափոխություն էր 2007 թվականին, եւ բավական հաջողություն տեսավ Apple-ը։ Հետո Sergey Brin եւ Larry Page-ը որոշեցին, որ գիտեք ինչ, սա հետաքական շուկա է, մենք պիտի ստեղծենք մի հատ նմանատիպ operating system, գոչում է Android։ Ուրեմն Apple-ը հետ չի մնալու համար արդեն սկսեց այդ iPhone-ի քաղապարը զարգացնել։ Հետո եկավ Samsung-ը։ Հետո եկավ Apple-ը։ Հիմա եթե ես երկու հերախոսները, որ արդակինով ինչ-որ ձևով տարբեր են, եթե մենք նայենք ինչ գործողություններ ունեն մեջ են կամ ինչ հնարավորություններ են տալիս, շատ քիչ բանով են տարբերվում մեկը մյուսից։ Հա, կարող է մեկի կամերան մի քիչ ավելի լավ նկարի, մյուսի ես իմ որոշակի application-ը ավելի լավն են, բայց վերջ ու սրանք նույն ապրանքներն են, տարբերվելու ձև չկա։ Եվ այս տարի ցույց տվեց, երբ որ Apple-ը
5-ին եւ 5S-ը շուկա բերեց, որ 5-ին ինչու մցրեց շուկա, որտեւ գիտեր որ իրեն մրցակցելու համար արդեն պետք է իր գինը նվազեցնել։ Եվ դեսա որ չի հաջողվեց, որտեւ թեր ավելի բարձր քան թե մարդիկ պատրաստ էին դալու։ Եվ որտեղ է վերջանում սա, այս պայքարը, եւ ով պիտ հաղթի վերջում, դժվար է ասելը։ Հիմա եկեք վերանցնենք երկրորդ տարբերակին, այսինքն լրացումի քաղապարը։ Եկեք նույն iPhone-ով մնանք եւ խոսենք, ահա, ուրեմն կա մի թաշտ մրցակիցներ, որ ամենը շատ, ասենք, թեժ պայքարի մեջ են իրար մեջ, փորձում են մեկը մյուսից տարբերվել, բայց իրենք հիմնական շուկան են։ Ուրեմն գալիս ենք ու մենք ստեղծում ենք ինչ որ մի քաղաքապար կամ ծառայություն, որ լրացնում է այդ շուկան։ Ուրեմն գա ամեն smartphone-ը ուրի իրեն վրա ֆոտոապարատ։ Եվ շատ բարձվեց, որ երբ որ մարդ հերախոսով նկար նկարում է, ուզում է այդ պահին ինչ որ մեկին ուղարկի։ Ուրեմն սկսվում դա լինում էր ամենաբարձ ձևով կամ download bitanet PC-ից ուղարկել կամ email-ով։ Հետո հայտնվեցին այլ application-ներ, ծառայություններ, որ օգնում էին մարդկանց, որ այդ նկարները տարածեն։ Կար Facebook-ը, որ հիմնական սոցիալական ցանցն էր, որ բայց շատ ավելի լայն գործողություն ունեն, քան թե մինակ նկարները բաժանելը կամ տարածելը։ Ուրեմն եկավ Instagram-ը, չէ՞, որ iPhone-ում նաև հնարավորություններ տալիս, ինչ-որ փոփոխություններ արել նկարների, էֆեկտներ ստեղծել եւ ուղարկել եւ տարածել, share անել։ Հետո եկավ Pinterest-ը, նույն բանն են անում, բայց իրենց ինչն է հետաքրական, իրենք նկար չեն վերցնում, իրենց գործը այդ նկարի շուկայի կողքը մի հատ ծառայություն ստեղծել։ Facebook-ը արավ Instagram-ին 1 միլիարդ դոլարով, գնդեք բաները animation-ը միքս խալգոմ գնաց։ Հետո եկավ այս ծառայությունը, ով է սա, ով է Snapchat։ Snapchat-ը ինչով էր տարբերվում մյուսներից։ Snapchat-ի հիմնական կապարը ի՞նչն է։ Որ մարդիկ որոշակի դեպքում նկարներ են առնում եւ ուղարկում են իրենց ընկերներում կամ դնում են իրենց Facebook-ի էջում, հետո փոշմանում են, որ այդ նկարը իրենք ընդհանրապես կամ նկարել են կամ հատ նկարել են մի կողմ տարածել են։ Ու Snapchat-ը մի հատ շատ հատուկ ծառայություն էր մատուցում, որ ասում էր, որ այս նկարը գոյություն կունենա մի քանի վայրկյանով։ Այսինքն կարող ես ում ուզես ուղարկես, բայց իրենք որ սխմեն, նայեն, երբ որ այդ կոճակի ցերկը մատը հանեն կոճակից, այդ նկարը արդեն անհայտանում է։ 2 տարի առաջ Facebook-ը Instagram-ին դեսնելով Snapchat-ին ասեց, գիտեք ինչ, մենք շատ ենք հավանում ցերկը հավա, պատրաստ ենք ցեզ կապարը, պատրաստ ենք ցեզ 500 միլիոն դոլար տալ։ Իրենք ասեցին ոչ։ Հետո Instagram-ը եղավ, ուրեմն Facebook-ը ասաց վերջերը 2 շաբաթ առաջ 3 միլիարդ դոլար առաջարկեց Snapchat-ին, որ իրենց առնեն, եւ Snapchat-ը ասեց ոչ։ Ինչու՞, որտեղ ինքը կարծում է, որ ավելի շատ արժեք ունի։ Եվ Facebook-ը ինչու՞ Snapchat-ի հետևից գնաց, որ այդ խաղապարը կրկնելը շատ հեշտ է։ Բայց բարձվեց, որ Facebook-ը տեսա, որ իր մոտ 15-ից մինչև 23 տարեկանները ավելի քիչ են օգտագործում հենց Facebook-ի նկարներ ու share-ի ծառայությունը, քան թե Snapchat-ը։ Այսինքն իրենք ոչ թե առնում էին այդ տեխնոլոգիան, որ շատ հեշտ է կրկնելը։ Իրենք առնում էին այդ մոդեցումը եւ այդ ցանց օգտագործողների սպառողների ցանցը, որ Snapchat-ը հավաքել էր։ Երրորդ տարբերակներ ընդհանրապես կա, ասենք մրցակցական շուկա, նույն բանն են անում, բայց փորձում են իրայից տարբերվել։ Եվ մեկը, որոշում եք, գիտեք ինչ, ես այդ թաշտում չեմ ուզում խաղամ։ Ես ընդհանրապես այստեղ եմ լինում, որտեղ ոչ մեկը չկա։ Եվ երևի ամենա բարձ օրինակ այս վերջերս ֆոսատեսանք, եթե մնանք տեխնոլոգիական ոլորտի մեջ, Վարոն Ջաբզի երկրորդ հրաշքներ։ Որտեղ սա կարող էր հանդիսանալ իբր մեծ հերախոս, բայց ինքը մեծ հերախոս չէր։ Ինքը ընդհանրապես, եւ պլանշետներ կային, բայց լրիվ ուրիշ ձև էին աշխատում։ Կային նետբուքներ, կային այլ ձևեր, որ մարդիկ կարողանան ինտերնետին բան ունենան, հասանելիություն ունենան ավելի փոքր ֆորմատով։ Բայց չէ որ հերախոսը շատ փոքր է հիր կարդալու համար, կամ լավ խաղեր խաղալու համար, կամ ընդհանրապես կինոֆիլմ նայելու համար։ Իրենք ստեղծեցին բոլորովին նոր դաշտ։ Եվ ինչպես ասաք, նորի շատ հաջողվեց։ Բայց փորձը ցույց տվեց, որ նույնիսկ այս դաշտում տեխնոլոգիան հեշտ է կրկնելը։ Եվ մի տարի հետո արդեն կային բազմաթիվ, միջև հիմական բազմաթիվ պլանշետներ, Android-ի operating system-ով, որ ունեն նույն
բանը ֆունկցիոնալիտին։ Այսինքն այս կոմից իրենք ունեցան մի տարվա շատ մեծ հաջողություն եւ այդ հաջողությունը ինչ որ ձեւով թե շարունակվում է, բայց արդեն պետք է մտածեն հաջորդ իրենց իր քաղաքարի մասին։ Կարելի է ասենք նույն ռազմավարություն ունենալ ընդվերջ։ Եվ Andy Grove-ը, որ Intel ընկերության հիմնադիրներից եւ հետո գործադիր տնօրենն է եղել, մի հատ գիրք գրեց, որ կոչվում է Only the Paranoid Survive, ով որ պարանոյա ունի, կմինակ ինքը գոյատևի։ Իր հիմնական քաղաքը այն է, որ երբ որ դու գտնվում ես հաջողության մեջ, միշտ ուսի հետևը նայիր, որտեղ մարդ գալիս է եւ ավելի լավ քաղաքը պիտի ունենա։ Ուրեմն, երբ որ դուք մտածում եք արդեն քսեր քաղաքարի մասին եւ ռազմավարության մասին, մտածեք, որ այդ ռազմավարությունը չի կարող, ասենք, ընդվեշ նույն ժանավարով գնալ։ Եկեք ես շատ արագ մեր հայկական օրինակ բերեմ եւ արդեն ամփոփեմ։ 5 տարի առաջ, երբ որ մենք ուզում էինք ստեղծել Icon ընկերությունը, կար հիմնականում մի մատակարար ինտերնետի Հայաստանում, Beeline-ի Highline-ը, մեր սիրելի Beeline-ի Highline-ը, որ ուներ բազմաթիվ խնդիրներ առաքության հետ կապված, հուսալության հետ կապված եւ այլն։ Ուրեմն մենք վտանգ Icon-ով Եվ փորձում ենք տարբերվել B-line-ից։ Ուզում ենք լինենք ավելի արագ, ավելի մաչելի եւ ավելի հուսալի։ Եվ ամենից շատ լավ էր, եւ մենք գիտենք, որ մեր ռազմավարությունը այն էր, որ մենք պետք է մեր ծառայությունը տարբերենք B-line-ի ծառայությունից։ Եվ այդ ուղությամբ մենք գնում ենք։ Եվ Թաշտում կար Vivacell-ը, որ նոր էր արդեն, ասենք 3G-ն մտցրել, բայց շատ փոքր թվերով, շատ կամած էր ինքը մարքեթանում եւ ասենք թե չենք նայում 3G-ին կամ Vivine-ին, ինչ որ մրցակիցի դեր ենք դնում։ Հետո նոյեմբեր 2009-ին, ես շատ լավ հիշում եմ այդ ամիսը, շատ հետաքրական ամիս էր իմ համար, իբր Icon-ի գործադի տնօրեն, հայտնվեց Orange-ը։ Եվ ինչ էր հետաքրական, որ Orange-ը հանդիսանում էր երրորդ օպերատորը Հայաստանում, եւ ամբողջ ուշադրությունը այն էր, որ իրենք մատուցեին հեռախոսային կապ, երրորդ օպերատորն էին։ Բայց եթե հիշում եք, Orange-ի ամբողջ շեշտը առաջին ամիսը կամ առաջին երկու ամիսը, որ իրենք շուկա մտան, ինտերնետն էր, չէ՞, իրենց 3G-ն։ 7.2 վարկյան առաքություն, մեգաբիթ վարկյան առաքություն, անվճար կամ մի տրամով մոդեմ, եթե դուք ստորագրեիք մի տարվա պայմանագիր, եւ ինչ եղավ մրցակցական Թաշտում։ Ուրեմն, եթե նայենք, որ եւ սրա եւ զուտի վեր չեմ թերել, ուղղակի հարաբերական բանով եմ ուզում ցույց տամ ցես։ Ուրեմն դար B-line-ը, որ իսկապես թիվ 1-ն է շուկայի մեջ, ուներ 10-նյակ հազարավոր հաճախորդներ։ Կար Icon-ը, մեր փոքր սենս տեմպերով գնում էինք մեր շուկայում, եւ կար Vivan, եւ վերցրել եմ հոկտեմբեր 09-ից, երբ որ թեր Orange-ը չէր մտել շուկա, մինչեւ փետրվար 2010-ը, 4-5 ամսվա կտրված կոնվերտը։ Ու եկավ Orange-ը։ Orange-ը եկավ եւ ընդհանրապես ամբողջ Թաշտը փոխեց։ Եվ 10-նյակ հազարավոր մարդիկ արդեն գնացին Orange-ին, քրանցվեցին, որ եւ Orange-ը շատ լավ էր զգում իրեն, մինչեւ որ հայտնվեց որոշակի խնդիրներ։ Եվ ամեն մարդ որ speed test-ի անունը չէր լսել, արդեն speed test-ը դարձա մեր ամենահարազատ, ամենամոտիկ բանձարայությունը, որ օգտվում էին։ Եվ վերջում մի քիչ բանը, ասենք, ստրատեգ ռազմավարությունը ուրիշ տեղ դաղավ Orange-ին։ Եվ Vivan փոխանակ, որ այդպես ասենք հետ մնա, շատ արագ արձագանքեց եւ ինքն էլ իր 3G ծառայությունները մցրեց տարբեր տեսակով, եւ վերջում արդեն անցավ 4G LTE-ին։ Ուրեմն ինչու բերեցի այս օրինակը, որտեղ B-line-ը ուրեր իր ռազմավարությունը, Icon-ը ուրեր իր ռազմավարությունը, եւ շատ բարձ հասկանում եք մեր մրցակիցը, բայց երբ որ Թաշտը փոխվեց, ստիպված ամեն մարդ պետք է փոխ նույն ցեւի պետք է փոխի իր ռազմավարությունը։ Եվ նույնիսկ այսօրվա դրությամբ, որ Vivan ունի 4G-ին, Orange-ը ունի իր 3G ցանցը, տեսնում եք, որ կան արդեն նոր սերունդի մրցակիցներ, որ նաև շուկան, եւ Ucom-ը, որ արդեն ասում եք, որ հաջողվեց, բայց շուտով հիմա Ross Telecom-ն է գալու, եւ այդ նույն բանը պիտի կրկնվի։ Եթե դուք ուզում եք կրկնել այն, ինչ որ կա շուկայում, վստահ եղեք, որ ցեվ ունեք տարբերվելու, որտեղ չեն է շուկան, եթե չի տարբերվեք, մի չի կարողanak հաջողվել կամ հաջախորդ գրավել, եւ գներեք ամենակարևորը, որ դուք ունենաք ցավ գտնելու նոր մրցակցական Թաշտեր։ Շնորհակալություն։